Argin կարաս մեզ remind անես, որն էր մեր required work-ը for this class. Do you remember? Or you can maybe look it up. Ոնց որ մի հատ The Power of Now-ի երկրորդ chapter-ը պիտի կարդայինք, Writing Down the Bones երկրորդ չէ առաջի session-ը, essay պիտի գրեինք, այն 4 հատ վիդեոն, որ ուղարկել էիր, էդի նայեինք, դրանից հետո էլի վիդեոներ էիր ուղարկել դրանք, ոնց որ համեկել բանը, The Four Agreements. Okay. Armen մի բան էլի հարցնում։ Ահա։ Այս writing down the bones-ում ես version եմ հասել, այնտեղ մի հատ մաս կա, որ an interview with the author at պետք է լսել, թե տենց ինչ-որ ինձ որ չկա շատ։ Ինչի վերջն ես հասե։ Writing down the bones-ին։ Ամենավերջը։ Հա։ Հա, լսի, որ author-ի հետ է։ Հենց գրող է writing down Նատալի Կոսբերգ։ Հա, որտեվ okay, հա, իհարկե, ինչ ոչ։ Մի հատ հարց տամ էլի։ Նույն Writing Down the Bones-ը մասամբ ու քողարկած վիդեոները fiction-ի մասին էին։ Ուզում հարցն էի fiction գրել սովորելուց մեր non-fiction գրելու ունակությունը ոնց է փոխվում։ Իրականում SS այդ fiction-ը non-fiction չի։ Ինչի։ Memoir ու կիսով fiction։ It has stylistically it's more fiction. Non-fiction is more academic writing. Սովորաբար։ Օրինակ եթե non-fiction sense writing լինի, գիրք նրա մասին թե օրինակ էկոնոմիում ինչ փոփոխություն կարելի անել։ Դրա տոնը շատ ավելի տարբեր է լինելու քո essays, քան թե fiction գրքի տոնը կարող լինի։ The part that you are presenting a story, if there's a story part in your essay, it's at least part fiction. Stylistically, it can be close to fiction. It's storytelling. Նամանավանդ այն վիդեոները, որ ուղարկել եմ, հիմնականում relatable է։ Այն fiction-ի վիդեոները, որ ուղարկել եմ։ Հա։ Իսկ writing down the bones-ը ոնց է։ Նույնիսկ հենց սկզբից fiction-ի տեսանկյունից չի գնում։ Հա, իրեմ, Writing Down the Bones-ի մոտնս տպավորություն թողեց, որ հենց գրողների համար է։ Չեմ ուզում ասեմ ոնց որ ես չեմ ուզում գրեմ, բայց մի տեսակ ոնց որ շատ է այդ կողմ տարած։ Հասկանում Դավիթի ու ասածը, բայց ոնց որ որպես մի քիչ հենց համարը վերջեր ասած, սենց խորհուրդներ են ինքը տալիս, որ հիմա ինչ որ ժամանակահատված է պետք է, որ դու դառնաս հենց ասած ինչ որ գրող, որ կանացած բաներ գրես, հետո թե դու ինչ կանես, ոնց որ այդքան կարևոր չի, բայց ինչ որ ժամանակահատվածում, եթե կիրառես այս կանոնը, իմ կարծիքով էլ ես իր խորհուրդները կարողս էի ահագին լավ բաներ գրես, դաժե քեզ ոչ գրող համարելով։ Ինքը օրինակ շատ էր տենց բան անում, որ չգիտեմ, ժամ դիր, գնա նստի, հենց այդ ժամին, սենց ինչ բան անում, գրի պարտադիր սենց բանան, օրինակ այդ կարող է ինչ-որ տես նեգատիվ աուրա սենց ասած ստեղծած լինի, բայց որ շարունակում ես սենց մի քիչ ավելի expand անում այդ կարող բաները։ Բայց կակրած էդ էլ է լավ խորհուրդ շատ։ Ես օգտագործում եմ իրականում, հա։ Որ ժամ դնես, գնա ժամով գրես։ Հա, որ պարտադրում եմ ինչ-որ, եթե բանը չի գալի գնեմ, ինչ-որ էշտություն գնեմ, ինչև մի բան գամ մտքից։ Ինչ որտեղ քո պարտականությունն է գրող դառնալ 2-3 ամսվա մեջ, որ շանսերը մաքսիմիզացնես։ Այն US-ի երեխեքը իրանք high school-ի ընթացքում, middle school-ը չեմ ասում, բավականին լուրջ գրողի գրելու training-ի մեջով են անցնում։ Ու դու այդ չունենալով
you are on a big disadvantage. So it's in a way our responsibility to become a writer in 2 months or so. Հա Սենց ասեմ, այն էքսկավատորները որ կան է, cat, caterpillar, գիտեք։ Հա Այդ ում համար է, սովորական քաղաքացիների համար է, թե հատուկ աշխատողների համար։ Արտատոնում։ Հա Հիմա բայց եթե քեզ դու քո ֆերմայում ինչ-որ գործ ես անում, ու քեզ պետք է մեծ փոст փորել կամ ինչ-որ գործ անել, որտեղ այդ գործիքը կարա քեզ շատ ուժեղ օգնի, քեզ հետաքրքիր չի թե ինքը ում համար է, այսպես ասած։ Կամ նույն Հասկացա։ նույն ատոմի մածուկի վրա, որ ինգրեդիենտները նույնն է։ Մի հատ կա գրած ասենք for kids, մի հատ կա գրած է for adults։ Դա էլ է մարքեթինգային բան։ Թե ինքը ոնց որ չագերտա որ ում համար է։ The big question is what can it give you? If it can give you power, you want it. And in this case, it certainly can. Is դու ինչքան ես լսել դրանից։ Ես մենակ առաջի session-ը լսել։ Հա By the way, sometimes she talks very slowly. In those cases, you can increase the speed. Ես օրինակ հավանեցի ընդհանուր այդ գիրքը, բայց մի հատ միտք կար, որ օրինակ եթե համեմատենք The Power of Now-ի հետ, շատ ընդ հակասական էլ, որովհետև ասում է once you connect with your mind, you are who you are and you are free. Բայց այդ հակասում է մյուսին։ You can't expect all the authors to be enlightened. So if you connect to your mind, there is a good degree of freedom there, though. So The Power of Now and Eckhart talks about going beyond the mind. But Eckhart also says that the mind is a useful tool. And if you are able to go beyond the mind, then you are also able to use the mind as a tool. Now she is talking about that part, using the mind as a tool. So if you connect to it in a friendly way, if you are friends with it, if you have a good working relationship together, that gives you a certain worldly freedom. A lot of doors can open towards you if you are connected to your mind. Բայց օրինակ այդ creativity-ն mind-ից է գալիս, թե էլի beyond mind։ Say the creativity comes beyond the mind, let's say. Does the mind do anything? Does the mind do any work? Maybe a deep impulse comes from beyond the mind, but the mind does a little bit of work of translating that into words. So if you are connected and if you are friends with your mind, if you have a good relationship with it, it can definitely be helpful in the process. And if you have a good relationship, it will be easier to go beyond the mind than if you have a bad relationship. Because if you have a bad relationship, the mind pushes and pulls you all the time. So you are clinging to each other, and it's hard to reach deeper places. But if you have a good relationship, then the mind doesn't really mind if you want to go beyond it sometimes. Anyone want to talk about the second chapter of The Power of Now? Donara, can you? Me? Yeah.
Yeah, so basically he was talking about the pain body, and he was saying that we feel pain because we identify too strongly with our thoughts. So that's why he told us to separate our thoughts from ourselves. And I really like that part. Right. Right. Uh, what do you think, David? Think it was the elaboration of the first chapter. It was talking about more separating the mind and yourself, identifying with it, and Mhm. also like separating yourself into different personalities. Maybe when it talks about your pain body. Um, yeah, I guess that's it. Don't tell. Okay, can you explain the different personalities part and the pain body part? Well, we it says that most people usually um inhibit in their pain body. That means doing the things that bring them pain, but then and that pain body wants to with itself, so it does everything to keep you there. Mm. But in order to not experience pain, you need to free yourself from it and um, separate yourself from your thoughts. Did you say in order not to experience pain? Uh, yes. Uh, Eckhart is fine with experiencing pain. Pain is natural. You can experience pain as Well, well. pain. I mean, not pain overall, but artificially created pain that Mm. doesn't actually exist. Right. And what is the pain body? What is it? What's the definition of it? Um, but that's something that tries to live in our consciousness and wants to make us identify with it. Okay. Uh, Donara, anything to add to that? So as I remember, he said that it was the pain that that was from our past, and Mhm. all that the pain, like the pain body. Okay. And why is it the body? And he speaks of it as a living being, no? Because the pain from the past is maybe memories, maybe residue. But he speaks of the pain body as a living thing. Because it's an invisible thing that we carry. Huh. Hrant, Uh, what do you think? uh, I think guys mentioned overly everything. Just to sum up, I can say that he meant that pain body is kind of uh, is an accumulation of our past emotional hurts, traumas, pains, and we by becoming conscious and observing our thoughts without attaching to that, we can kind of separate us from the past and live in the present. Okay. And there got some more Gallisek Sagat, but it's still unclear for me what this thing called pain body really is. Maybe Georg can add something. Yeah, can you hear me? Yeah. So, pain body is part of our body that enjoys pain, like consumes pain instead of food. I can like you understand that. So, it enjoys pain and does everything in your mind to uh like make you feel pain. It doesn't want you to be happy. It wants you to be negative all the time. So, I guess pain body is maybe living being in our mind that consumes pain. Oh, that comes quite close. Yeah. Es kommt mit Chemosums. Ima from physics.
we know that the material world is made of energy and everything is energy. So there is particle wave duality. So all the particles, how we humans, we represent things as particles, atoms and electrons. But if you go zoom in all the way, those atoms and electrons are also energy waves. It's in a way we represent them as particles. We draw them as particles, but they are particles and waves, energy at the same time. So if we look at the universe as a big energy thing, and in that big energy thing, the table is energy, the door is energy, the wall is energy, air is energy, and the human body is also energy. So եթե ալմորակայինի տեսանկյունից նայես, դու կարող ես չտենաս դուր, պատ, մարդ, դու կարող տենաս մի հատ էներգիայի օվկիանոս։ Բայց մեզ չգիտես խի, թվում է թե չէ, ես եմ, էսի մի հոգի է ես եմ, ես իմ ձեռն է, ես իմ ոտն է, ես սաղ ես եմ, այն մնացածը էլ ես չեմ։ Բայց չոր էներգիայի տեսանկյունից եթե դու նայես, դու ունես մի հատ օվկիանոս էներգի, ու այնտեղ պայմանական է այդ բաժանումները, որ օքեյ, լավ, արի ես էներգիայի ես մասը, ասենք էսի դուրն է, այս մեկը սեղանն է, այն մեկը մի մարդն է, այն մեկը չէ, ուրիշ մարդ է։ Հիմա մեզ թվում է թե մենք մի հոգի ենք, չէ, բայց իրականում այն օրգանիզմը, որ դու ես, գոյություն չունես առանց աղիքներիդ մեջի միկրոօրգանիզմների, որոնք որ ուտելիքդ մարսում են։ Մարդ արածը գոյություն չունի առանց դրանց, դու չես կարող մի երկու օր ապրես առանց դրա։ So as ընդհանուր energy field-ը քո մարմնի, դրանց մեջ ուրիշ դնթով էակների energy էլ ուրիշ դնթով էակներ կան այդ energy field-ի մեջ։ Բայց բացի դրանից ոնց որ լավ, ինչ որ այդ էներգիայի մի մասը էս ինչ դնթ ունի, մի մասը այն ինչ դնթ ունի, բայց այդ որն է այդ thing-ը, էլի, այդ ամենախորը, որ ես եմ, ուրա է անկախ նրանից թե ես եմ ուրա, նաև կա իմ մարմինը, որը որ էներգիայի դաշտ է էլի։ Հիմա այդ էներգիայի դաշտի մեջ ինչ որ մի մասը կարա self-identify լինի ու այդ energy field-ի մեջ փորձի ոնց որ ինքնուրույն իր survival-ը ունենա։ Ոնց որ օվկիանոսը մեծ մարմին է մի հատ, բայց օվկիանոսի մեջ դու ունես ձուկ։ Օվկիանոսը, որ ասում է ես օվկիանոսն եմ, այդ չի հակասում նրան, որ իր մեջ կա համել ձուկ, ձուկն էլ ասում է դե ես էլ ձուկն եմ, ես էլ առանձին սենց եմ անում։ Հիմա քո մարմնի մեջը բաց թողան, որ դու կաս ու քո մարմինը կա, մարմնիդ մեջ մի հատ սենց energy field, որը որ pain-ով է սնվում և pain է սիրում ու բաղկացած է համե քո անցած բոլոր painful experience-ներից, որը որ ուզում է sustainability ունենա ու survive անի։ Այդ դրան կոչվում է pain body։ But from his experience, it's not such an abstract and hypothetical thing, but it's a real and practical thing. Sometimes, let's say you are fighting with your sibling, and the consciousness of you wants to make up and be good together. But some part of you wants to escalate the problem and make it worse and have a fight. So from Eckhart's terminology, it's the pain body part of you, of your energy, that wants to do that. So the pain body is a part of your energy field that has access
to some of your mental processes. So some of your mental processes are fueled by the pain body and are benefiting the pain body. Եվ այդ տեսանկյունից նայելն է հետաքրքիր mental process-ների տեսանկյունից։ Եթե դու ունես միտք ու լիքը նեյրոններ ու այնտեղ ոնց որ ասես մի հատ կոմպյուտեր, որ աշխատում է, այդ կոմպյուտերի մեջի ամեն ծրագիրը չի, որ քեզ տիրոջն է ծառայում։ Ոնց որ կոմպյուտերի մեջ կան ծրագրեր, որ ուրիշ տեղից third party-ներից են եկել նստել, որ դու ես նստածրել, կան ինչ-որ վիրուսներ, որ եկել ընկել են, հա։ Նույն ձև քո մտքի մեջ կան նենց ծրագրեր, նենց mental process-ներ լինեն, որ ճակերտավոր վիրուս են։ Դու չես դրանք ստեղծել, ոչ էլ դու ես ուզել, որ դրանք տեղը լինեն, պրոստա դրսի աշխարհից ինչ-որ մեկը մի բան ասե, այդ ծրագիրը մտել է քո մեջ։ Հիմա այդ ծրագիրը, որ ըստ սահմանման նենց է, որ ինքը ուզում է շարունակի աշխատի, ու ստացվում է, որ ինքը քո էներգիայից է սնվում, որտեվ դու ես արյուն փամփանում այնտեղ, այդ ծրագիրը, որ աշխատում է, ինչ որ բջիջներ իրար ինֆորմացիա են տալի, այդ ծրագիրը աշխատում է, ու ստացվում է, որ քո մարմնի էներգիայով ինքը սնվեց այդ ծրագիրը, բայց չի ծառայում քեզ, այդ ծրագիրը կարած քո հակառակորդը լինի։ Եվ էլի այն բոլոր ծրագրերը, որ ոչ թե ծառայում են դեպի քեզ, այլ ծառայում են դեպի քեզ հակառակ, այդ դրանց է կարանք ոնց որ մտցնենք այդ pain body-ի մեջ։ Տենց։ So, ինչքան էլ որ sense mystical բառերով ասենք կամ չասենք, ոչ թե ինչ որ հիպոթետիկ բանի մասին ենք խոսում, որ զուտ մեր որ պրոստը տենց խոսքա ըլնի, չէ, եւ ոչ էլ զուտ մեր անցյալ ցավն ու հիշողություններն ենք կոչում pain body, այլ ինքը sense living energy, living entity, մեր մտքի ընդհանրության էներգիայի մի մասն է։ Ու it's sometimes useful to իրան վերաբերվել որպես որ այս իմ այն մարմինն է, ով որ ուզում է երջանկություն եւ բարեկեցություն եւ լավություն ու դրանից անջատ ինչ որ էներգիներ, որ այս էլ pain body-ն է։ Comments or questions about that? Do we need to kill pain body or we need to learn to live with it? Առաջի option-ը որն էր? Do we need to kill it or learn to live with it? Good question. So Eckhart says you shine consciousness on the pain body and you transmute that energy. Therefore, when you shine the power, the light of consciousness to it, դու այն էներգիաներին, որ ոնց որ ուրիշ բանի էին ծառայում, դու իրենց վերբով կայացանում հետ էլի դառնում են քոնը։ So before doing that, you need to be aware of its existence and այնքան ժամանակ ինչքան որ կա այդ you don't have another option but to live with it. Համ փորձում ես իրան transform անես, transmute անես գիտակցությունով, բայց քանի դեռ ինքը կա, you have to deal with it and you have to live with it. Կարաս բանանես զուգահեռներ տանես դեպի four agreements. Դեպի ինչ? Four agreements. For agreements. For agreements-ում խոսում էր որ վատ էներգիա փոխանցել պետք չի, այդ համ մեզ է բանում վատանում համ դիմացինին ու այդ programming-ում խոսացած dark energy-ն
որ մեր մեջ կա, կարելի է համատել են pain body հետ երևի։ Ինձ պա մոտ ես գնում, բայց դու խոսում էիր արդեն first agreement-ի մասին, թե մինչև first agreement-ը այնտեղ ինչ-որ բաներ կա դրա մասին։ Ոնց է first agreement ասում է, որ to not be sinful with your words, huh? Be impeccable with your words. Ահա։ Երկրորդի հետ բայց կապված է։ Ինքանով որ երկրորդ ասում է don't take anything personal, ու so we in ordinary life we may take something personal even if it's not addressed to us and we can feel bad about that and and the pain body will grow from that, so the pain body will be like bigger or stronger. And the second agreement said that you don't have to take anything personal, and you should understand that people that say that to you for no reason, they have their own reality and they are just like wrong people and they're negative from nowhere, and you should not like consider them as a person that like can hurt you, maybe like that, because Okay. But before getting to the agreements, let's understand the setting. So Eckhart has a certain framework that he looks to the world with, huh? So Don Miguel Ruiz in his book, he also has a certain framework which is somewhat different. So before getting to the agreements, he explains his framework and his way, his model of the world. Can you guys see the screen share? Yes. So before the first agreement, we have domestication and the dream of the planet. The chapter is called. So he talks of dreaming. Huh? He says the function of the mind is to dream. We dream when we are awake and we dream when we are asleep. And then he says there is this big dream of the planet, which is the collective dream, what everyone dreams together. So this is also a similar idea to Matrix, because Matrix is also a dream in a way. And this is also a similar idea to the concept of God. Because if in the beginning there is God and God is consciousness, God is word, then God creates something, then that something from God's point of view is virtual. It's a dream from his point of view. So from the creature's point of view that's created, oh, it's so real and there is these rocks and there is these trees. Huh? But from the point of view of the universe that created it, it's a dream because it could be created in any other way. It's virtual. So if you go deep, all of these different things are describing the same reality, it's just with different words. Matrix, dream, God, very similar realities they explain. Comments on that? I've also noticed that a lot of that Enlightenment books and ideas are just different interpretations of the same thing. So there is no right or wrong way to interpret it. I think you just really need to find the thing that fits you. And what's the same thing? How would you describe it? That same thing, the one thing. Well, the idea of set God or matrix, and also the ideas like not caring, like the four agreements, for example, says being impeccable with your word, or don't take anything personally. All those lessons can be inferred from other books like
same power of now, but in a different way. Yeah, the power of now. There are many parallels between the power of now and the four agreements, but the four agreements and more traditional religions. Would you say they also are very similar or not so much? I'm not sure. Uh, I think the language used in four agreements is kind of more traditional, uh, which I didn't like very much. But I think it doesn't matter that much. What's the background of the author? I don't know. One of the most important things when you're reading a book to understand the background of the author, to understand where he is coming from. Now, what do you think his background is? If you I think make a guess, he was raised in some kind of religious family, what religion would you assign to him? um, Christianity, because or Buddhism, because Muslim is kind of different, I guess. Anyone else that doesn't know the exact answer to that question but wants to guess or they understood from reading? Maybe Hrant, Donara, Argine. So Hrant, what's his background based on I based on think I'll agree with David that he may be a Christian because there are a lot of talks about church, also about God, that there is a union of God. I think he he should be Christian. right, Donara? I don't think he's a Christian. So I wrote his name and I found out that he's a Mexican, but I don't know about his religion. But I don't really think he's Christian. He's more into freedom. Okay, what's the major religion in Mexico? I don't know. I want to find out. Christianity. Oh, Argine? Maybe he believes in Buddhism or doesn't believe in anything. I see. I see that you guys were not very Can I attentive. say also, Uh, I remember he made also a lot of points and synonyms from a Toltec or something like that. okay. Maybe he's not an like formal religion. And what's Toltec? Uh, it's a national something like that that existed before. I don't know. Yeah, of which nation? I just looked up. Yeah, his Looking up family is easy. was. Okay, looking up is easy. Oh, okay, sorry. there are many gods there. I also looked it up. Uh, well, not true. Looking up is easy, but I guess not so easy. Yerish, what's his background? Դե ես էլ գիտեմ, նու իմ բանաները, որ ինքը ինչ-որ կոնկրետ կրոն չունի, այդ Well, տոլտիկ background, but background is not really a religion. So Ա, religion is part of background, դե այդ մասով, այդ տոլտիկ spirituality-ով է, spirituality-ները մոտ, դե մեքսիկացիա ուրիշ background. right? Gevorg knows maybe? Mm. I guess he believes in Buddha, or he may like believe in energy or something like that. Yeah. Okay, look, what one believes, that's one thing, but what one's background is, that's a bit different. The background is where he's coming from. So what kind of tradition, what kind of upbringing, what kind of
nation. He is a native. He is a native of the Americas. Banika. So he represents the native uh, American traditions. When I say Native American, I mean Indian American. Հնդկացիական, հնդկացի է այս մարդը։ Comment? Does that change your interpretation of everything or nothing changes? I want to ask a question. No. For example, we know that, for example, a certain book has some meaning, or it doesn't have a strict meaning, but we can infer some meaning from it. Why we need to be aware of the background of the author? Because you can get his message better that way by understanding where he's coming from. Եթե մեկը ինչ որ գիրք է գրել ու ինքը 60 տարեկան մարդ է, ով որ լիքը տրավմաներով անցել ու դրա հիման վրա ինքը այդ գրել է. That helps you to understand his point of view. Քեզ թվում է, որ դու կարաս իր բառերը օբյեկտիվորեն վերցնես ու հետաքրքիր չի։ Թե ինքը ինչ background ունի, դու կարաս ինչ գրած է այդ վերցնես. But that's much harder to do than to say. Հիմա այս դեպքում տպավորություն է ստացվում, որ ինքդ ես Christian է, դու իրան նայում ես այդ տեսանկյունից։ Ու իր հանդեպ որոշակի վերաբերմունք եւ տրամադրվածություն ես ունենում։ Եթե կարաս բացարձակ չունենաս ոչ մի վերաբերմունք ու տրամադրվածություն ու զուտ տողերը վերցնես բացարձակապես օբյեկտիվորեն, that's awesome, հա։ Հիմա եթե պետքա որևէ տպավորություն ու մոտեցում ու տենց մի բան ունենաս, այդ դեպքում շատ ավելի լավ է ճիշտ, քան թե սխալ։ Which agreement is called don't make assumptions? Third agreement. The third agreement. So you guys haven't gotten to that. Don't make assumptions. When you make assumptions, դու սխալ իրականության մեջ ես մտնում, երբ որ assumption-ներ ես անում. So either refrain from any assumptions and just take the pure raw data, or else ask and understand. Բայց առհասարակ non-fiction-ի մեջ շատ կարևոր է author-ի background-ը հասկանալ։ Պատկերացրու ինչ որ մեկը ասում է, ես ուզում եմ հարկերը բարձրացնեմ, ուզում եմ նենց անեմ, որ հարկերը բարձրանա, հա։ Ու ինչ որ մեծ գիրք է գրել դրա հիման վրա։ Շատ կարևոր է դու հասկանաս մի վարքյան, այս մարդը բան հարուստ է թե աղքատ է։ Կարող է ինքը փող չունի ու ուզում է հարկերը բարձրանան, որ բյուջեն շատանա, որ ինքը շատ թոշակ ստանա։ Կամ ինչ որ մեկը ասում է, ես ուզում եմ, որ հարկերը իջնի։ Մեծ գիրք է գրել դրա մասին, բայց դու իր background-ը նայում ես, տնում ես ինքը լիքը փող աշխատում, չի ուզում հարկ տա, դրա համար է այդ գիրքը գրել։ Կոպիտ օրինակներ, բայց background-ը շատ կարևոր է։ Հայ ես sense մի հատ բան եմ լսել հենց ավելի շատ fiction-ի մասին, որ տենց ոնց որ հասկանալու ձևա, որ գիրք կարդալուց դու հասկանաս նենց ոնց որ դու ես հասկանում ու չթողես ինչ որ ուրիշ ինտերպրետացիաներ ոնց որ դա փոխեն, բայց այդ հիմնականում fiction-ի մասին եմ լսել ու ուրեմն համաձայն եմ, որ non-fiction-ում կարևոր է այդ բանը։ Իսկ fiction-ում it depends on the experience, the exercise that you want to have. Նույն fiction-ում եթե ուզում ես որ զուտ հետաքրքիր լինի քո համար, կարաս ուղղակի վերցնես ու կարդաս, հա։ Կարդալու կեսից կարող մեկը հետաքրքրի ասես մի վարքյան, տնամ author-ը ինչ ձև մարդ է։
ինչ որ չափով, երբ որ դու արդեն ավելի advanced լնես, որպես գրող, քեզ կեսերից է կհետաքրքրի author-ը։ Իրականում, there is no story, there is just the author. You are not reading a story, you are reading the author. You are reading a certain collection of the thoughts of the author. So there is just the author, whatever way you want to look at that. You are interpreting a story from that. If your aim is to be entertained or to have emotional experience, if you are a consumer of the product, then it's best not to think about the author and just enjoy the movie. Huh? But if you are a producer, if you are looking to grow, if you're looking to learn, that game is very interesting to try to connect to the author, to understand where they are coming from, to blend the story and the author together and to enjoy a part of the story and then to think about the author and see where they are coming from. In this case, Don Miguel Ruiz is a native Indian and he's coming from a Toltec tradition. So let me read a couple words about that. The Toltec were an ancient Mesoamerican civilization that existed between the 9th and 12th centuries, primarily in central Mexico. They are known for their capital, Tula, and for their influence or subsequent Mesoamerican cultures, especially the Aztecs. The Toltec society was deeply spiritual, with a focus on understanding the human psyche, nature, and the cosmos. Their spiritual and philosophical knowledge centered on personal transformation, inner peace, and freedom from limiting beliefs. In modern times, Toltec wisdom has been popularized by authors like Don Miguel Ruiz, particularly the Four Agreements. What gods do they have? A complex pantheon had a complex pantheon of gods that influenced their society, many of whom they shared or adopted from earlier Mesoamerican civilizations, such as the Olmecs and Yesimich. Here are a few different deities. Often seen as the most important deity in Toltec religion was the god of wind. Did they believe in gods as create force universe or just powerful beings in a universe? It's an all-powerful deity creating the universe ex nihilo or nothing. So they are gods not as singular creators in the sense of an all-powerful deity creating the universe ex nihilo, but rather as powerful forces within an interconnected cosmic order. Their deities were considered embodiments of natural forces and cosmic principles that govern the universe's structure and balance. This worldview saw existence as a balance of opposing forces, with their gods representing various aspects of duality, transformation, and cyclical change. So ինչ որտեղ բնության ուժերին են անուններ տված, որ հիմա մենք արևմտյան ձևով որ փորձում ենք իրան հարցնենք, ինքը դա ասում է gods, but it doesn't seem that these are gods in the Western way that we are using the words. The universe is a dynamic, self-sustaining system with cycles of creation, destruction, and renewal, rather than something with a distinct beginning. Creation myths in Mesoamerican cultures often focus on the gods' struggles, sacrifices, and alliances to maintain cosmic balance, implying that the gods themselves are part of the cosmic order rather than its originators. Այն տիեզերական ուժերը, որ
աշխատել են ու բերել են տիեզերքը այս վիճակին, որ հենց հիմա կա, այդ ուժերին կարանք անուններ տանք։ Նաև ու ասենք, ընդհանրենք այս ուժը այն ուժի հետ կռվել է, ասենց բանա սարք է, հա։ Okay, so their view of the universe and God is more nature and universal forces kind of a way. But հիմա հաջորդ հարցը. So now, since we know where he is coming from, of a certain Native American tradition, then why does he sound sometimes like Christian, or that why does he speak with terms that remind us of traditional religions? Tonara, think, oh, so I don't know, to be honest. David? I think that could be because he grew up in a modern society, and also it is possible that he wanted his book to be understood by Western society. So I think that's why he used that kind of terminology that is familiar to people, but also used them in a way to convey his message. Yeah, more the second one. So he grew up in a native family, native tradition. So his family and the tradition he grew up were uh, not the Christian tradition. But he knows his audience. He knows that his audience is likely influenced by religion or modern societal beliefs. Okay? But he uses that kind of traditional language mostly to show the problem. Didn't you feel that? Yeah. Let's start this part of it. Domestication and the dream of the planet. What you're seeing and hearing right now is nothing but a dream. You're dreaming right now in this moment. You're dreaming with the brain awake. Dreaming is the main function of the mind. Մի հատ էլ ուժեղ հարց ունեմ ձեզ։ Ով է օրինակ սեղան տեսնում հիմա։ Սեղանի ինչ-որ մաս։ Կամ կարա տեսնի։ Երևի համարյա բոլորս։ Եկեք սենց չոր ֆիզիկայի տեսանկյունից նայենք։ Դու սեղանը կարաս տեսնես, թե դու տեսնում ես քո գլխի մեջի սեղանի ինտերպրետացիան։ Երկրորդը։ Հարցը մի հատ է կկրկնես։ Դու կարաս իսկական սեղանը տեսնես, թե դու տեսնում ես քո գլխի մեջի սեղանի նկարը։ Գլխի միջի սեղանի նկարը։ Սանք էլ ինչ կոմենտներ կա։ Դե եթե զուտ գիտական տեսանկյունից նայենք, այդ սեղանի նկարը մեր աչքում էլ է ձևավորվում, ուղղակի շրջված ալնում, իսկ վերջնական պատկերը ուղղվում է ձևավորվում։ Շատ լավ, շատ լավ։ Աչքում ձևավորվեց, չէ՞։ Լույսը եկավ, սեղանից դուրս եկած լույսը։ Եկավ կպավ քո աչքին։ Այնտեղ ինչ որ բան չէ ձևավորվեց։ Ահա։ Էդի ոնց է հասնում ուղեղին։ Նյարդերով։ Նյարդերով։ Այդ նյարդերով ինչ որ ինֆորմացիա չէ տեղափոխվում։ Հա։ Բայց այն ֆոտոնը չի գնում, չէ՞ գլխիդ մեջ։ Չէ, այդ ֆոտոնը ձևափոխում է նյարդային ազդակի։ Չի ձևափոխվում։ Տրիգեր է անում նյարդային ազդակ։ Հա։ Ֆոտոնը որ գնում է այնտեղ ինչ որ այդ նկարը որ առաջանում է, in other words, that picture is transferred to your brain digitally. Այդ նյարդային ազդակը
Էլի նույն նեյրոններ են եւ բջիջներ են, որ իրար ինֆորմացիա են փոխանցում։ Իրականում այնտեղ action potential-ը ալնում, մի քիչ հոսանք անցնում, մի տեղից մի տեղ հոսանք անցնում ու այդ ընդունվում է որպես 0 կամ 1 վերջո։ Բայց հետո որ գնում է ուղեղը, այնտեղ էլ ոնց որ այդ նեյրոնները իրար տենց եսի ինչ են անում ու դու այդ ֆոտոնը չես տեսնում, դու սեղանի էներգիան չես տեսնում։ Դու տենում ես այդ դրա կողմից աչքերիցը տրիգեր եղած նյարդային ազդակների տարած հասցրած ինֆորմացիայի պատկերն ես դու տեսնում։ Այդ ինֆորմացիայի ինտերպրետացիա ես տեսնում ինչ որ։ Ու ինչ որտեղ դու եկամ չես էլ տեսնում, դու այդ ինֆորմացիան պրոստը քաղում ես, զգում ես։ Զգալու այդ տիպին կոչել ենք տեսնել։ So եթե դու ուղեղիդ մեջի ինֆորմացիան ես տեսնում ու զգում ու հետը խաղում, that's also another way of dreaming. You're dreaming right now, in this moment, you're dreaming with the brain awake. Dreaming is the main function of the mind, and the mind dreams 24 hours a day. It dreams when the brain is awake, and it dreams when the brain is asleep. The difference is that when the brain is awake, there is a material frame that makes us perceive things in a linear way. Humans are dreaming all the time. That's the last thing. We are born with the capacity to learn how to dream, and the humans who live before us teach us how to dream the way society dreams. So this is nice. When you are born, դու էլի ինչ որ dream-ի մեջ ես։ Ասեն ինչ որ միգուցե խառը գույներ են, խառը էներգիաներ են գնում գալի, դու սենց ինչ որ ձայնիկներ ես հանում, ձեռներդ ես շարժում, դու կաս, դու perceive ես անում, դու տեսնում, որ զգում ես, դու ապրում ես, հա, բայց քո մեջ սենց բան չկա, որ ես ես ինչն եմ, ես նոր ծնվել եմ, ու հա, հիմա էլ սենց եմ անում, որտեվ սենց, ու եթե սենց չլերնես չէր ելնի, այդ բաները չկա, բայց դու ապրում ես, դու կաս, չէ։ So you know how to dream, but then in the outside dream, the humans who live before us teach us how to dream the way society dreams. Իրանք ես օրասում են, թե ոնց dream անես, ոնց որ իրանք են dream անում, այդ society-ին։ Եթե դու այս culture-ում մեծանաս, քեզ այս բանը կսովորացնեն, ոնց dream անես, այն culture-ում այն բանը կսովորացնեն։ Եթե вообще ալմորակային մեծանայիր, կարող լրիվ ուրիշ dream ունենայիր։ The outside dream has so many rules that when a new human is born, we hook the child's attention and introduce these rules into his or her mind. Եվ երբ որ մենք շատ փոքր ենք, 2-3 տարեկան ենք, մենք տալիս ենք մեր ուշադրությունը եւ մաման պապան ինչ ասում են, հասարակությունը ինչ ասում է, մենք հավատում ենք։ Մինչեւ ինչ որ պահ։ Ինչ որ պահ գալիս է, որ ասում են քո մի վարքան։ Կարող է դա տենց չի, կամ ես չեմ ուզում։ Բայց մինչեւ այդ մենք sense ընդունում ենք ամեն ինչ։ Now, what's this thing called domestication? It's bit. Our You talk. our parents feel some information in our minds. They like tell us that these things are right and these are wrong. There is law, that there are rules, that The society in general. And the parents are part of the society, but the society in general. so there are rules that like summon a pocket for Limit. that limit our freedom, and there are, for example, rules that there is a perception, if that's right, but like that killing a person is bad. So we all believe in it, but in some way it's also domestication. But there are other types of domestication that are like that are in reality not good. What's Uh, the opposite of domesticate it in a linguistic way? Maybe give freedom.
give full freedom. ուրիշ ինչ կասեք։ Domesticate ինչ է նշանակում տառացի։ Դելացում։ Հա։ For example, հա, okay, լավ, դրա հակառակը որն է, որ domesticated չի։ Վայրի։ Վայրի, wild. So when you're just born, you are wild and you are natural. But then the society domesticates you a certain way. Now, some of that domestication is a lot of that domestication is not actually healthy for you. So then Don Miguel Ruiz talks about how the society judges us and punishes us. They want us to behave in a certain way that's good for them. So they train us and domesticate us with pleasure and punishment and reward so that we behave the way they want us to behave. In the beginning, when we are fully believing and trusting the universe, then it's very easy to domesticate us that way. And we are naive and we allow the world to domesticate us that way. At some point, we rebel and we say, wait, stop. I don't want to be domesticated anymore. But by that point, it's kind of too late because some programs have already gotten into us very deeply and so deeply that we become self-domesticating animals. Some of the programs are so deep that we don't need the society to punish us and reward us. We punish and reward ourselves based on the rule book that the society pushed into us. And then there is the concept of the parasite. That's the name of collectively the judge, the victim, and the belief system. So the judge is part of your mind, the victim is also part of your mind. The judge is an energy from your mind, the victim is also an energy part of your mind. And the belief system, the book of laws, is some of the programming that the society pushed into you. And then these three together constitute the parasite. Հիմա ինչ զուգահեռներ կտանեք for agreement-ի ու power of now-ի միջև։ What's the parallel from Parasite to pain body. yeah, Triangle. yes, it's the parasite and the pain body. Permanent hardskamp. So No, if we are born and we are wild at that moment, then can natural instincts be considered as some kind of default domestication? Because we have instincts for survival, and maybe when like someone upbrings us and doesn't domesticate us in some way, we would have some instincts, and like can they be considered as domestication? It's like no, even what? no. Take a wild animal in nature. Is it domesticated? In some way, because his Not parents really. like Not really. but for example, if like bear cubs fight with each other, at some moment, like mother can like separate them, like hurt them a little bit, and that way they learn that it's bad and they should not fight with each other that long, even though it's a play. Same with other types of The mother doesn't say, hey, don't fight with each other because you are brothers. And if you continue fighting, that's not good. And I'll punish you. Yeah, but instead, she just punishes them. Like the same with dogs.
we punish them, we give them food Yes, for thinking. there is a point. You have a point. Հիմա քանի որ մենք ունենք օրինակ վայրի կենդանիներ ու ընտանի կենդանիներ, իսկ ընտանի կենդանիները ընտելացվել են։ Mhm. Հիմա that same way we want to talk about domesticated energy, how wild energy and artificially domesticated by like human mind kind of animals or energy. So, for agreements is about artificial domestication. Then, is that right? Not the four agreements is about that. Ոչ թե four agreements-ն է դրա մասին, այլ այն ինչ որ խնդիր ենք համարում, այն ինչ որ ինքը խնդիր է համարում, domestication-ը։ Դա այդ artificial domestication-ն է, նենց էակների կողմից, ովքեր իրանք երջանիկ չեն ու իրանք healthy չեն, քիչ է իրանք healthy չեն, մի հատ էլ նոր սերունդներին են տենց դասիրակում ու domesticate անում։ But the wild nature is quite pure and healthy on its own. The human mind is out of balance. Այդ իմաստով եկեք վայրի ասենք վագրին կամ արջին, ով որ կյանքը սովորել է, եկեք իրան էլի կոչենք վայրի, իրան չկոչենք ընտելացված, իրան կոչենք վայրի։ Երբ որ այդ արջին բռնում ես, գցում ես գազանոցի վանդակի մեջ ու ընտելացնում ես կամ ցիրկի մեջ, դրան կոչենք ընտելացված, որը որ էլի ունի իր վայրի բնությունը խորը, որ պահի տակ կարա արտահայտվի, բայց ինքը շղթաների մեջ է։ Լավ, շատ հարց բարձրացրեցիր, որովհետև որպեսզի լինել վայրի, պետք չի լինել վայրենի։ Դու կարող լինես վայրի եւ ցիվիլ միաժամանակ։ And that's actually quite powerful. Երբ որ դու վայրի ես, դու չես հավատում ոչ մի արհեստական բանի, որ դու կարիք չունես հավատաս դրան։ Դու չունես ինչ որ ավտորիտետներ, որ այս ինչը sense բան ասե, ուրեմն վсё տենց պետք է լինի, սև ու սպիտակ չես նայում կյանքին, ավելի բնական ես նայում։ Բոլոր ճանապարհները բաց են քո համար, հրանտ։ Այ ես մի հատ գիրք էի ընթերցել վերջերս, ու այդտեղ նշում էր, որ այդ ագրեսիան, այդ վայրենությունը լինում է երկու տեսակի, մի հատ пассив, մի հատ էլ ակտիվ, ու հենց այդ пассив ագրեսիան մեր մոտ որպես բնազդի տեսքով է արտահայտում ու փոխանցում է մեզ, իսկ այդ արդեն ակտիվ ագրեսիան մեզանից է կախված։ Հա, էլի շոշափողներ է ստանում։ Շոշափող կաղապարներին։ Այս արհեստական վիճակը հասարակության կողմից տենց ցիրկի նման վարժեցված։ Դա էակին ձեռնտու չի։ Եվ ինքը կարա ազատվի այդ կապանքներից եւ դրանով ձեռք բերի համ power, համ երջանկություն ու բարեկեցություն։ Մի պահ enlightenment-ի մասին է խոսեցինք։ Let's understand that enlightenment is a very practical thing. It's not about beliefs. It's not about information. It's about practically living the highest possible truth of the moment. Տվյալ պահին ինչ ամենաբարձր հնարավորություն կար, որ դիեզերքը քեզ տալիս էր ապրելու, եթե դու արթուն ես դրա մեջ, that can be called enlightenment. It's a very practical thing.
One thing is to talk about enlightenment. Մեկը կարա փիլիսոփական գիտ կլիներ ամասին, թե enlightenment-ը ինչ է։ Another thing is to live enlightenment. The second one is higher. Ու որտեղից եկանք դեպի համերը։ Հիմա Don Miguel Ruiz, he talks of killing the parasite by maybe starving it to death. Ճակերտավորարդն. And the way he does that is by denying the parasite its food. The parasite thrives on drama and pain and punishment. So you identify that food and you deny that food, and then you starve the parasite, and it becomes weaker and weaker. Eckhart talks of transmuting energy and shining consciousness onto a place. Բաներ կան, որ լրիվ նույն բանի մասն են խոսում, բաներ կան, որ նույն բանին մեկը մոտենում է աջ կողմից, մեկը մոտենում է ձախ կողմից։ Այստեղ պետք չի սահմանափակվել բառերով, այլ կակրած այդ երկու սլակները, որ ինչ որ տեղ են ցույց տալի, այդ երկու հատ սլակը իրար հետ, այդ արդեն 3D պատկեր է ստեղծում։ Երբ որ դու ունես մի հատ սլակ, որ ինչ որ կոմա ցույց տալի, նայես թե դու որտեղից ես նայում, դու իր ինֆորմացիան կարող է այլ կերպ ընկալես։ Եթե դու ընդհանրապես մի հատ սլակ ունես դեպի կոմսուս տվող, դու իրան անկյան տակ որ նայես, կարող է չհասկանաս ինքը որ կոմսուս տալի, բայց երբ որ դու ունես երկու սլակ վստահելի, այդ արդեն բավականին 3D իրականություն է ստեղծում։ So the two perspectives can be helping each other. Now the first agreement is called be impeccable with your word. It's about computer science and programming. Words are programming. All of us are programmers. When we think, that's inner programming. When we talk to each other, that's programming with each other. Regardless of whether we understand or view it that way or we don't, by thinking and talking, we do programming. He says, hey, there are a lot of programs running in your mind, you better be aware of them. If you pay attention to a certain program and understand that it's not a good program, so you find a bug, then you better fix it. You fix it by being impeccable with your word. That's putting consciousness in the words that flow inside you. Եթե ինչ-որ միտք է գնում, որ oh, I did that, so I'm stupid, ինչ-որ մեկի մոտ։ Ինքը այդ programming-ն է ասում, որ I am sense։ Թվում էր թե այդ ընդհանրեն ինչ-որ մտքեր են, որ գալի գնում են, բայց երբ որ դու գիտակցում ես, որ մի վարքյան, ես ինչ եմ ես ասում իմ գլխի մեջ։ Այդ պահին you have a choice to change the word. You might realize it when it's too late. You might say, I'm so weak. I can't do this. Ու ասում ես ու ջոգում ես։ Ու որ ջոգեցիր, այդ պահին you have a chance to fix that bug. Այդ պահին կարաս գնաս ասես, չէ, ես հասկացա, որ ինձ թվում էր, որ ես թույլ եմ։
So դրանով արդեն լիքը փոխվեց ծրագիրը։ Հետո էլ կարաս ուժեղ բան գտնես քո մեջ ու ասես, «Օ, չէ, ես ուժեղ եմ, տես, ես այս բանը ունեմ»։ So that's another layer of change. But the most important point is to be aware of the words, the thoughts, and the programming that's happening within you. That's harder than to be aware of the things that you are actually saying out loud. So much of the chapter is about talking and saying things out loud. Shut up, your voice is so ugly. ու ինքը չի հասկանում, որ ինքը ծրագրավորում է երեխուն, ինքը չի հասկանում, որ այդ պահին շատ մեծ ազդեցություն ինքը ունեցավ։ Բայց ունենում է։ Այդ մասն էլ է կարևոր, որովհետև եթե հետ նայես քո կյանքի մեջ կարաս գտնես պահեր, որ քեզ ինչ-որ բառ են ասել, որը որ մեծ ազդեցություն է ունեցել քո վրա, միգուցե ոչ դրական, բայց հիմա you have a choice. You are not a victim of the past circumstances, բայց գիտակցելով, որ ինչ-որ բառ են քեզ ասել ու ազդեցություն է ունեցել քո վրա, դու հիմա կարաս ասես, «Օ, դե ես էլ այդ գիտակցեցի, որ գիտակցի դա արդեն իր ուժը կորցրեց, ես կարող եմ դա փոխեմ, եթե ուզեմ»։ So you do that step by step, and after talking of the four agreements, he goes to another chapter where he talks about how you can implement it step by step. Yeah. But the harder part is still being aware of the programming that's happening inside your mind. Այդ ավելի դժվար է, քան այն բաները, ինչ որ դու ասում ես։ Կարաս երկուսն է փորձես awareness, and ասելովը ավելի հեշտ է aware լինել, իսկ մտովին ավելի դժվար է։ It is very important not to judge yourself for the bugs that you find in your head when you look right now or tomorrow. You can accept things as they are in the moment. Եթե ինչ-որ bug ես գտնում կամ ինչ-որ word ես գտնում, որ դուրը չի գալի կամ սխալ ծրագրավորում է, հենց այդ գտար, այդ առիթը ուրախանալու համար, ոչ թե տխրելու, որտեվ գտար։ Ոչ թե առիթ է նրա համար, որ վայ, խի է այս բանը, այս վատ ծրագրավորումը իմ մեջ, դե դրա համար էլ երևի այն մյուս բաներն հենց են լինում։ Այլ չէ, օ, գտան, դզեց, ուրախացա, որտեվ ինքը կար։ Ես ավելի վատը չեմ, քան առաջ, ես հիմա ավելի լավն եմ, հենց ես գտա, ես ավելի ուժեղ եմ, ավելի լավն եմ։ It also encourages you to start noticing these things and being happy about it and start putting more consciousness into it. Now, the second agreement says, don't take anything personally. That includes your own thoughts. Don't take your own thoughts personally. You are not your mind, and the thoughts that your mind produced, don't take them personally. It's because of what the dream your mind is currently dreaming. You can understand that, you can nourish it, you can heal it the right way, but don't take it personally. Therefore, mitke asma, you are stupid, don't take that personally. Therefore, mitke asma, you are the best in the world, don't take that personally. Ոչ են կարիք ունես personally վերցնես, ոչ էլ են։ Երկուսին է վերաբերվում ես, որ, oh, I had such a thought. Հիմա practically, եթե նես thought կունենաս, որ քեզ օգնում է, դու կարաս ուրախանաս այդ thought-ի վրա ու տարածություն տաս իրան։ But as the being that's beyond the mind, as the being trying to find its true self, you don't need to take it personally. Էլ չեմ ասում ուրիշ մարդկանց ասած ինչ-որ բաները։
So this was the four agreements and the power of now. Եվ նույնը pain body-ի հետ կապված։ Օրվա ընթացքում, եթե ինչ-որ րոպեներ են լինում, որ pain body-դ ակտիվանում է, ուզում է ինչ-որ բան սաբոտաժ անի կամ ինչ-որ նենց բաներ անի, որ իրան ձեռ չի տալի, կամ հավայի scroll անի, կամ ծուլություն անի, երբ որ identify ես անում, որ այս աչքիս ոչ թե ես եմ անում, այլ այդ pain body-ն է, դու դրանով մի քիչ կողքից ես սկսում խնդրին նայել ու փոխանակ ասել վայ խի եմ ես էլի scroll անում, փոխանակ տենց ասելու տեղը, կարաս ասես, ինչ որ մի էներգիա scroll անում, բայց այդ ես չեմ ու պարտավոր չեմ ես իրա ուզածը անեմ ու անդադ շարունակեմ։ Եթե ոնց որ այս պահին ինքնակոնտրոլ վերցրել ու ինչ որ բան անում ու ինքը տենց է զգում։ Բայց եթե ես մեծ գիտակցում եմ, որ արժի այդ պահին դա չանել, արի հավայի չսնենք այդ pain body-ին։ Երբ որ դու pain body-ին իր ուզածը տալիս ես, ինքը ուժեղանում է դրանից։ By the way, pain body doesn't eat just pain, it also eats unhealthy pleasure. So the small pleasure that you get by watching just random stupid reels on social media, that is also fueling the pain body, and the pain body is getting stronger based on that. Երբ որ այդ գիտակցում ես, շատ ավելի հեշտ է բան չանել, հավայի ձևերով ժամանակը չվատնել։ Որտեվ եթե առաջ դու մտածում էիր, ասում էիր, լավ, դե հիմա էլ ուզում եմ մի քիչ բան անեմ, ռիլ նայեմ, հավես է։ Պրոստը հավես է մի քիչ ծրվեմ, բայց իրականում այդ կարող մի կես ժամ նայիր ու հետո հասկանայիր, որ էներգիատ պրծած է ու չես կարող գործ անես հիմա, որտեղ միտքդ խառնա ինչ-որ հավայի բաներով։ Բայց այն վաղ եթե թվում էր, թե դու դրանով քեզ հանգստացնում ես ու դու ասում էիր, դե լավ, կարանք թողենք։ Եթե դու հիմա գիտակցես, որ մի վարքյան այս pain body-ն ինչ-որ ուտելիք է գտե հիմա ուզում է ուտի, բայց ինչքան ինքը ուժեղանա չի թողելու, հետո ես շնչեմ։ Դրա համար ես քարտ պետք է կտրեմ իրան։ Իմ մոտ օրինակ այդ գիտակցումներից հետո շատ ավելի հեշտացավ ճիշտ գործողությունները անելը ու էներգիաս չվատնելը եւ ճիշտ կողմեր ուղղելը։ Sugar also fuels the pain body. It doesn't really fuel you. Պատահական չի, որ շներին sugar տալով են էլի բարձեցնում ու առասարակ ցիրկի կենթանիներին։ Երբ որ դու ինչ-որ product ես առնում, մեծամասամբ այդ ոչ թե դու ես քո համար առնում, այլ այդ seller-ն է քեզ կերակրում, որ քեզ նենց պահես, ոնց որ իրան դուր է գալի։ Պրոստը եթե համը կարա փող վերցնի քեզնից դրա համար, դա вообще գժական է։ So the big system created certain foods with which to domesticate us, and candy is definitely part of that. Ու ինչքան candy ես օգտագործում, անկախ նրանից դու լավ բան արեցիր, ասենք 5 ժամ գործս արի, ասում ես լավ մի հատ տորտ ուտեմ, որ ինձ պարգևա տրեմ, you become domesticated at that point. Դրանով դու արհեստական կապանքներ ու կապեր ես դնում քո հողի մեջ ու քեզ ոնց որ բան ես անում, մտելացնում, սովորացնում ես դրան։ But real power comes with being wild. So it might be a good experiment to cut candy absolutely and regain your power. I have done it for a few years now,
and I would never go back. Որտեվ այդ նախորդ վիճակը, from here I can see the slavery in that. I can see that I have much more freedom and power now. So երբ որ մի հատ դուրս ես գալի, արդեն շատ խնդալու է դառնում են հին վիճակը։ Ու այն ինչի համար որ անում էիր, որ ասում էիր, չէ, ինձ պրոստը հավես է, ես դրա համար եմ անում, ինձ դուր է գալի, ես դա սիրում եմ։ Այդ մտքերն էլ են խնդալու դառնում։ Որտեվ դու ոնց որ հետ նայելով տենում ես, թե քեզ ինչ էր տալի ու ինչ էր վերցնում։ Ու տենում ես, որ ոչ մի տեսակ զեր չի տալի։ Բայց քանի որ դու տենց էիր անում ու այդ քեզ շուտվանից domesticate էին արել, որ տենց անեիր, դու էլ ինչ որ վաճառականություն պետք է ունենայիր, որ sane մնայիր, insane չլինեիր։ Դրա վրա սպիր չէ, ես պրոստը սիրում եմ, որ լավ բացատրություն լինի։ Let's do a bit of sprint review for each of us. Այն ժամանակ մենք sprint էինք սկսել։ Եկեք review անենք այն մի շաբաթանոց sprint-ը։ Ոչ թե մինչև հիմա։ Ամեն մեկը ինչ որ թվեր էի ասել, որ ես ուզում եմ ասենք օրական այսքան կարդամ կամ լսեմ կամ sense գործ անեմ։ So let's do a little bit of review and retrospective. So retrospective-ը sense է, որ հետ հայացք ես գցում ու եզրակացություններ ես անում, որ ես sense goal էի դրել, բայց իմ մոտ իրականում sense գնաց, sense ասենք պատճառ կար, որ տենց գնաց եւ որն է հետեւություն եմ անում, օրինակ որ բանը մեծ goal էի դրել charger այդքան դնել, հա, այդ իմի տարբերակ, երկրորդ տարբերակ, հետեւություն եմ անում, որ այս sprint որ անում եմ ու փորձում եմ այդ ժամերը պահեմ, դրանով ինձ motivate եմ անում ու կարող եմ չափեմ, հետո հետ նայեմ, թիվնել ինչ անեմ, մի քիչ քչացնեմ, թե մի քիչ շատացնեմ, ու այն ինչ որ լավ էր գնում ու այն ինչ որ վատ էր գնում, մի քիչ անալիզ դրանց հետ կապված։ So let's start and I'll comment on the way. Եղիշ, can you start? Դե հա, ես ասել եմ, որ օրական 2 ժամ պետք է կարդալ լսեի, բայց ուրիշ ձև փորձեցի ես մի շաբաթը մոտենալ ամեն ինչին, կոնկրետ ընդ օրական որոշել էի ինչ գրքեր, ինչ բաներ էի կարդալու, ու հետո մի օր, ժամերին չէին ամել, իրականում պրոստը կարդում էի այդ իմ գրածները, մի օր տեսա, որ Այս վերջի շաբաթը թե այն շաբաթը։ այս վերջի շաբաթը Իսկ այն շաբաթ դրա առաջը, այն վաղտ որ sprint-ը վերցրել էինք, հա, այդ բայց սկսած մի շաբաթ։ այն ժամանակ երևի պրոստը ինչ որ բառ էի լրացնում այդ ձևի, էլի, բառ, ոնց որ 2 ժամեր սենց լրացնում էի, մի քիչ ավել, մի քիչ պակաս այդ ձևով էի անում։ Բառ լրացնելը որն է։ Ինչ որ սենց կոնկրետ 2 ժամ էի դնում, ինչ որ սենց բան, որ պետք է այդ 2 ժամը լրացնեի ուղղակի, այտենց էր իմ մոտ ինտերպրետացիա, որ ոնց որ չէի կարդում, որ կարդայի, որ այդ բանը լրացնեի, Հա։ դրա համար մի քիչ սենց բան չէր, այդքան էֆեկտիվ չէր իմ կարծիքով այդ ձևով, իմ համար էլի։ Իսկ ես ձևով որ տենց արդեն արեցի, մի քիչ ավելի շատ էի, օր եղավ, որ մի 4 ժամ լսել կարդացել եմ ու չէի նկատել իրականում։ Հիմա ուղղակի էլի տենց շաբթներով բաներով եմ անում, բայց գրում եմ ինչքան ժամ եմ արել, ուղղակի մինիմում պահելու համար էլի։ Հա, գրում ես անելուց հետո, թե Հա, ինչ։ հա։ Հա։ Հիմա այս հաջորդ շաբաթվա համար ինչ կուզես accomplish անես մի շաբաթվա մեջ։ Դեռ դասել ես սկսել է երևի մինիմում 2 ժամը վատ տարվել ինչ։ Բայց հարցին մի հատ էլ ուշադիր եղի, ոչ թե քանի ժամ բան անես, այլ ինչ կուզես accomplish անես մի շաբաթվա մեջ։ Որի մեջ կարա մտնի միջինում այսքան ժամ ես ինչ, բայց բացի դրանից էլ ուրիշ accomplishment-ները կարող մտնի։
Ուր ես ուզում հասնես մի շաբաթվա մեջ։ Դա ավելի բարձր writing level-ը չի։ Հիմա այդ ոնց ես ուզում quantitative սարքես մի քիչ։ Ձեր գնահատմամբ Բայց մի շաբաթում կարող չկարանք այդ գնահատենք։ օրական գրելու ժամերի քանակով տոն։ Կարաս ասես։ Կամ օրական կասես, կամ կարաս ասես ուզում եմ բան անեմ 30 edge գրեմ մի շաբաթվա մեջ։ Կամ այսքան ժամ, կամ այսքան միավոր էներգիա։ Որը որ ոչ թե նրա համար, որ հետո բարերից ու փրփուրներից կպնել, այլ նրա համար է, որ մի հատ rough guideline ունենաս։ Օրական 2 ժամ գրելը միջինում ստանդարտ դարձնում։ 2 ժամ non-stop գրելու մասին է, որ ասենք կլավիատուրայի վրա գրում ես։ Չէ, օրվա մեջ non-stop 2 ժամ երկար կարող։ So կամ միջին օրվա, կամ շաբաթվա վրով ոնց կարաս արտահայտես այդ ցանկությունդ։ Միջին օրվա 2 ժամ։ 2 ժամ այդ ոնց է հաշվում, որ նկ staring at a blank page, does that count? No. Actually, that should count. Staring at a blank page should count. Okay. Blank page-ի դեմը ու ցուկ ես բռնում, սպասում ես, որ ինչ-որ միտք կա։ Եթե կեսից համը հեռախոսը դա scroll անում, that doesn't count. Եթե ոնց որ էտա գործը միտք չի գալիս, սպասում ես, that counts. Աշնած որ հետը նամ, ես ոնց որ տենց էլ հաշվում եմ, ես ինձ գրելուս պահից անարած էլի հաշվում։ Իսկ բանի վրա կարդալ լսելու վրա Minimum մի 2 ժամ, 2.5 ժամ լսում։ Okay. So that's the new sprint for եղիշ։ Արգինե։ Ես առաջի շաբաթը երևի 5 օր կոնկրետ 3 ժամ արեցի, բայց հետո տենց 2 օր կար, որ զբաղված էի, դրա համար երևի մի ժամ ու կես եմ արել։ Բա դու 4 էիր, չէ՞ վերցրել, հետո քեզ ազատել 4-ից։ Հետո դու ես քեզ ասացիր հա փոխի 3 սարքի։ Բայց մի 2 օր անցել է, չէ՞։ Հա, արել էի, հա ճիշտ է։ Հա, Այդ բանն էր։ Նո այդ 2 շաբթի օրվանից ես սկսեցի 3 ժամ անել կամ 3 շաբթի օրվանից, բայց գիրեկի օրը ոնց որ 4 ժամ արեցի։ Հիմա հետ նայելով ինչ եզրահանգումներ, ինչ դասեր կարաս խաղաս այդ ամեն ինչից։ Դե որ 4 ժամը հաստատ չէ, 3 կարում եմ անեմ։ Ինձ թվում է 3 էլի կշարունակեմ։ Նաև այս տեսակ դաս քեզ օգնում է ինչ որ guideline ունենալ, որ այսքան ժամ դա քեզ ոնց որ բրդում է դեպի որ ավելի շատ անես։ Դե դա քեզ խանգարում է որ չի թողում որ շատ անես։ Հա, այրական օգնում է, բայց բանը ոնց որ եթե ասեմ այս ինչ գրքից այսքան էջ կարդամ, էդ էլ է օգնում։ Երկու ձևն էլ հիմնականում օգնում է։ Հա, going forward դու ինչ ես ուզում accomplish անես մի շաբաթվա մեջ։ Դե երևի the choice-ը կոնե տենց վերջերին մոտենամ։ Դա պիտի ավարտեմ designing your life ինձ թվում է սկսեմ նորից կարդալ, որտեվ կիսատեր մնացել է դի, այդ մեկը էլի փորձեմ ավարտեմ։ Մեկ էլ լավ goal չի։ Goal-ը կարող լինի designing your life-ը ավարտեմ։ Հետո կարաս հետ գաս ասես ավարտել ես թե չես ավարտել։ Բայց փորձել ավարտելը նենց goal է, որ ինչ էլ անես ճիշտ է անում, հա փորձեցի։ So that's not a good goal. լավ, okay, 70%-ը կկարդամ գրքի։ Ու ամեն մեկը խնդրում եմ նշումներ արեք։ Ես էլ եմ նշումներ անում, բայց դուք կարևորը ինչը որ commit եք անում, նշումներ արեք։ Նաև եթե early ես դիմում ինչ որտեղ քո հաջորդ sprint-ը կարա սենց բան ունենա, որ complete ունենամ early բանը application-ը մինչև ամսի այսքանը կամ մի շաբաթվա մեջ չգիտեմ 3 հատ essay ունեմ 1.5 հատը արած լինեմ։ So էլ ինչ կարա մտնի քո բանի մեջ։ Personal statement-ի կոնե առաջին draft-ը գրեմ։
First draft of personal statement. Okay, ու բացի դրանից նաև sense general guideline-ը քանի ժամ էր օրական կարդալ լսելու վրա։ 3 Կարանք ես 3 ժամից 2-ը սարքենք կարդալ լսել, մի ժամը գրել։ Հա Freeform, կարող լինի diary, կարող լինի blah blah, կարող լինի what you learn from your books, կարող լինի քո բանը, essay-ը, personal statement-ը։ Տենց անենք։ հա Հա, տոներա։ Ես ասել էի, որ 1.5 ժամ եմ անելու ու ամեն օր 1.5 ժամ եմ արել։ Բայց ինչքան հասկացա, մի հատ խնդիր կա այստեղ, որովհետև եւ որ ես 1.5 ժամը անում էի, այդ ժամը վերջանում էր, ես հետո նույնիսկ կարող էի ավելի շատ անել։ Ես մտածում էի, լավ, սա վերջացել է, ուրեմն վերջ, հաջորդը արդեն վաղը կկարդամ։ Այսինքն հնարավոր դրա պատճառով ես ավելի քիչ էի կարդում, քան թե կարող էի։ Հա, այդնես չի որ խնդիր էր, այդ պահի քո հանգամանքն էր։ Այդ Ừm, պահի քո իրականությունն էր։ Հիմա դու կարաս ուզես որ ուրիշ ձև լինի։ Հա, դու կարաս ուզես որ ուրիշ ձև լինի։ Դու էլի կարաս դե ուզում եմ սց մինիմալ ինչ-որ թիվ ունենամ, բայց այս շաբաթվա համար commit եմ անում, որ դա բրցնելուց հետո ըստ իմ բնական զգացողությունների կամ ըստ ոնց որ ճիշտ է տենց շարունակեմ, այլ ոչ թե քրտպրտնեմ։ հա։ Եվ ունես դու ինչ-որ rough guideline թե ինչ ծավալ կուզես անես օրական։ Դե օրինակ կարող եմ հենց նույնը թողնեմ, այսինքն մինիմում 1.5 ժամ, բայց հետո եթե ուզեմ ավելի շատ։ Հա, 1.5 ժամ։ Իսկ ուզել ինչ է նշանակում։ Այսինքն եթե այդ պահին ինձ մոտ ցանկություն լինի, շատ լսել կամ ավելի շատ կարդալ։ Բայց եթե սենց լինի, որ դե մի քիչ ծուլանում եմ, այդքան հավես չկա, բայց դե արժե, Մի ժամը անպայման պետք է անեմ։ հա, սո ուզելը որն է, ուզելը այնա, որ ամեն բջիջը տուտում է, թե ուզելը այնա, որ գիտակցությունը թա ուզում։ Գիտակցությունը շուտ։ Հա, դե այդ այնս տնենք, այսինքն մինիմում 1.5 ժամ ու պլյուս ինչքան որ գիտակցորեն ուզում ես, որ կարա սենց լինի, գիտակցորեն ուզում եմ, բայց pain body-ս ասում է նե, Չէ, այդ արդեն չէ։ այդ դեպքում գիտակցորեն ուզում ես, եթե ուզում ես պետք է անես, եթե ուզում ես անում ես, Այո։ հա, իսկ writing-ի հետ կապված կամ առասարակ ուրիշ goal քո կյանքում ես commitment-ների մեջ կարա ես էլ լինի, ուզում եմ շաբաթվա վերջում $1000 փող աշխատած լինեմ, չգիտեմ, ես ինչ տեղը travel արած լինեմ, կամայական տենց life accomplishments-ներ կարան լինեն։ Դե Sprint-ի, writing-ի հետ կապված օրինակ կարող եմ գրեմ, որ մինիմում 30 րոպե։ իսկ ինչ ես գրելու։ Հիմա Ա, Դե գիտել ես։ տարբեր topic-ներ եմ ընտրելու, օրինակի համար այն գիրքը, որ դուք տվել եք, որ կարդայինք, Writing Down the Bones, այնտեղ շատ մտքեր կային, թե ինչ կարող ենք գրենք, ու այդպես ամեն օր կարելի է նոր մտքերով, տարբեր թեմաներով գրել։ Ինչքան ինչ։ Լավ։ Դավիթ, Հա, ես իմ նախորդ սպինտ ասել էի, որ օրի կերամ կլսեմ, առաջի շաբաթը ավել էի լսեն, ստվում է մեկ կերամ լսել էի, միջինում, բայց այս արտակուրդ շաբաթը որ տենց կոնկրետ schedule չունեի, մի քիչ խառներ որ կար, մի 4 ժամ էի լսում, որ կար մոռանում էի լսեի, դրա համար հիմա ուզում եմ ուղղակի consistency-ն պահեմ, երևի կթողամ այդ կես ժամը, ուզում եմ իմ early decision-ի գործերը վերջացնել այս շաբաթ, ինչև ուրբաթ, հա, ու essay ունես, հստակ գիտես։ ինչ, Հստակ գիտես, թե քանի essay ունես գրելու, ինչ ունես անելու։ Դա գիտես Ա, արդեն։ այս շաբաթ,
early համար առհասարակ, հա, հստակ է մոտը Դե, թե ուսանելու։ մի հատ personal statement արեցի այսօր, ունեմ մի հատ supplemental essay, դա ու 3 հատ rec letter պետք է գրեմ մեկել։ Ահա։ Հա, գործը գիտես եւ սպրինտը տենա, որ մի շաբաթվա մինչեւ որ օրը ուրբաթ ասեցիր թե որ օրը։ Դե, հա, ուրբաթ պետք է դիմեմ։ Դա ամսի քանիսն է գալի։ Հա, November։ Մեկը։ Մեկը Հա։ Հա, պետքա բան անես։ Տեմպ տաս։ Դու քեզ նեզմից գա որ ժամանակ ունեմ։ Դու արդեն պետքա բանի մեջ լես։ Այն որ մի հատ պահ կա է, որ ոչ մի րոպե չկա գործնելու, պետքա անդադ գործանեմ, կպնեմ վերջացնեմ, որտեվ հեսա deadline-ը գալիս է։ Հա։ That has started for you actually. Հա։ Գերմանիան մետաղոցոպիկ բան կարամ ասեմ։ Yeah. Այսօր իմացա, որ մեր դասարանից արդեն մեկը New York դիմել early decision, ու այն որ խոսում ենք է GPA բաղով 8-9 10 ինքը որպես 4 է գրել։ Հա։ Ու ադիմ NYU։ Այո։ Հա։ Ես ոնց զգում եմ դու էլ մի քիչ հավանում ես այդ տարբերակը։ Շեշ շատ չեմ բանամ իմ կարծիքով մեկը շատ ռիսկային է, դու նու ձեր ասելուց բացատրելուց հետո էլ բանալեցի։ Հա։ Ես շատ քննարկում եմ բանի հետ խոսալու տարբերակով ինչ որ փորձեմ փոխեմ բանում։ Եկանում այդ ես խոսացի փոխեցին։ Չգիտեմ քեզ ինչ կասեմ։ Դու մենակով էր գնացել դա։ Ինչ։ Դու մենակով էր գնացել։ Ահա, Սարգսյանը։ Okay։ Ասում են այդ իրենց մածաններում ինչ որ ֆիքսած է on-line փոխել իրենց վրա բազար կգա դրա համար չեն փոխում։ Okay։ Մի քանի մարդ consistency ու բանի մասին էր գրել discipline-ի։ Այն անգամվա էսեյների մեջ։ Ես մոռացել էի, որ sense title է ունեմ Audible-ում, it's called Discipline is Destiny։ Ու բավականին ուժեղ fiction/non-fiction գրող է, որ համ story-ներ է գրում եւ համ էլ տարբեր կողմերն է ցույց տալի դիսցիպլինի ու պատմականորեն որ մարդիկ ոնց են զարգացրել ու ոնց են օգտվել դրանից ու ինչ արդյունքներ է բերել։ Դավիթ, դու ասացիր, չէ՞։ Գև։ Ուրեմն ես ասել եմ որ 2.5 ժամ օրը կլսեմ, առաջին շաբաթ, այսինքն մինչև արձակուրդները լսել եմ 2.5 ժամ, այսինքն այս տարբեր գրքեր եմ լսում, որը հենց այդ բանը ուզում էի, արձակուրդների ժամանակ բաղադրություն ունեի, այտենց չէի կարողանում էլի լսել գրքերը, կարողա օրը կես ժամի կարգի լսեմ, Հա, այդ նայելու լսեի ավելի ճիշտ։ այդ ամեն ինչից ինչ եզրահանգումներ կա։ Որ եթե ես հասկանում ինչ որ արձակուրդական բան է, ես ավելի լավ այն վրայից այդ 2.5 ժամ ոնց որ պարտավորություն ես ասած հանեմ, որովհետև ոնց որ ես ոնց դիտակցում եմ, որ ես 2.5 ժամ պետք է լսեմ, ես ավելի շատ եմ ալարում ու հետ եմ քաշում էլի սկսել լսել այդ մտքից, այսինքն եթե իմ մոտ կոնկրետ թիվ դրած չլինի, այտենց ինչ որ ժամանակ հատված արձակուրդներին, ես կարող եմ թեկուզ ավելի շատ լսեմ, այսինքն եթե ազատ է լինում ամբողջությամբ, ես ավելի ոնց որ Կուզես այս շաբաթ թիվ մի ունեցի։ Հա, ճիշտ ասած ուզում եմ էդի փորձեի, Հա, այսինքն ոնց որ այս մի շաբաթ փորձեմ, տեսնեմ էֆեկտիվ է թե չէ, հա, ու ես ժամը կդնեմ, ոնց որ բան կանեմ, կլսեմ կավարտեմ, ժամը զուտ կպայեմ, այսինքն ինձ գալով էլի, երբ որ ոնց որ ուզենամ ավարտեմ, կավարտեմ, բայց ինչ որ տես կոնկրետ զուտ ժամը պահեմ, շատ police էլ մի արա ինքդ քեզ, որ ոնց որ ժամը այսքանից սկսեցի, ժամը այնքանին ավարտեցի, ոնց որ
Սենց ինտուիտիվ մոտավոր զգա, որ ասենք լսում ես ավարտում ես կամ կարծում ես ավարտում ես, մի հատ նայի ինչքան էր։ Կամ չափչուները այդպես մոտավոր ինչ-որ Դե բան։ ուշադրություն դարձրու, հա, երբ ես սկսում, երբ ես ավարտում, բայց պետք ինձ փոլիս անել րոպեներով։ Հա։ Ուրիշ բան ունես, որ ուզում ես accomplish անես այս շաբաթ։ Կուզենամ այդ թեկուզ ոչ էսեի կամ այդ բաները, որ ուղարկել էիք, Neil Gaiman-ի, ինքը ոնց որ ասում էր, որ լավ Վիդեոներ։ բարձրություն են։ Հա, ինքը ընդեղ ասում է, master class-ում ասում էր, որ ոնց որ եթե ուզում ես մի բան գրես, ոնց որ ուզում ես մի բան գրես այնքան, որ չես կարած ասես commit-hence ստուդի կամ ինչ որ չգիտեմ։ Այ հիմա վերջը բանը որն է, քո դու ինչ ես ուզում։ Ուզում եմ բան անեմ, այս շաբաթ փորձեմ ամեն օր իմ ցանկությամբ ոնց որ ինչքան ուզեմ զուտ մի բան գրեմ, այսինքն մտքիս ինչ եկավ այդ պահին, իրա տված ոնց որ վարժության պետք է անեմ։ Center, այսինքն քոնը լրիվ ազատ ստացվեց այս շաբաթվա համար ու կակրած հաջորդ անգամ որ ամփոփենք կտեսնենք ինչ արդյունքներ ունես։ So ասում ես ուզում եմ ինչ որ ոնց որ երբ ուզեմ, ոնց ուզեմ, ինչքան ուզեմ գրեմ։ Ինչ որ բաներ։ Հա, Ահա։ Right. Center Հրանտ Ես ասել էի նախորդ սպրինտի ժամանակ, որ օրվա ընթացքում 2 ժամ ու անելիս հասկանում եմ, որ ուղղակի այդ անում է, sense ասած պլյուսի համար, որովհետեւ եթե օրինակ դնում եմ մի ժամ լսում, հետո հասկանում եմ մի 10 րոպեից, որ մի 60% այդ ինչ լսել եմ, մոռանում եմ, որովհետեւ ուղղակի լսելու ժամանակ շեղվում էի main թեմայից ու հետո այս շաբաթ փորձեցի ավելի շատ կարդալ, քան լսել ու եթե լսում է, sense բաժանում է ֆրագմենտների 20 րոպե լսում, օրինակ հետո կարդում, հետո նորից 20 րոպե լսում ու տենց ավելի շատ ամփոփվեցի մոտ Center։ Երկու բան։ Մեկը տես հələ եթե նույնիսկ ինչ որ commitment ես վերցրել, ասենք թե մի ժամ լսելու, հələ practice արա, որ կարաս անջատես այդ երկու բաները իրարից, որ համ դու commitment ունես, բայց համ էլ ոչ թե լսում ես commitment-ի համար, այլ լսում ես ուղղակի հա զարգացման համար։ ըհը Եթե ունենաս ինչ որ թիվ, այդ practice-ը փորձի անես, because that practice is a very important and powerful practice. Okay. And that's that. ու այդ accomplishների մասին չթվում որ այս շաբաթվա ընթացքում այս պինտի ընթացքում շատ բան կասեմ, որովհետև շաբաթ օրը ինձ SAT ունեմ, բայց կփորձեմ այդ consistency-ին պահել ու մի հատ այդ writing skill-երից վրա աշխատել, որովհետև ես նկատում եմ ինչ օրինակ գրում եմ, եթե գրում եմ main point-ը չեմ պահում, այսինքն եթե ինչ-որ նպատակ եմ դնում դրա մասին խոսալ համար, կարող է այդ նպատակի շուրջը խոսամ, բայց հետո main point-ին չհասնեմ։ Ստացի դու էդ կասես իմ սպրինտի մեջ ուզում եմ պատրաստվեմ SAT-ին։ Հա, Էս էլի եկավ SAT-ի վաղտը հասավ չեմ ջոգում։ Նախորդը երբ էր։ հոկտեմբերի 5-ին, այս մեկը նոյեմբերի 2-ին։ Վաու, ինչքան շուտ հասանք։ Օրական քանի ժամ ես SAT-ի վրա միջինում աշխատում։ Այս մի ամիսա արդեն օրական մի 6-ից 8 ժամ աշխատում եմ։ Յոկ։ Հա, փորձում եմ հիմնական practice-ներ անել, որովհետև նկատում եմ, որ ուղղակի կենտրոնանալ է ինձ պետք է, որովհետև օրինակ այս շաբաթվա ընթացքում թեստեր անում էի 1400-ից մինչև 1570 սքոր ունենում էի։ Այսինքն կախված է այդ պահին ինչքան էի կենտրոնացած թեստի վրա։ Great։ Շատը math-ի վրա ես աշխատում թե English-ի։ English-ի վրա։ Math-ը are you fully ready։ Դե եթե հա, տենց լավ թեստի վրա կենտրոնանամ, կարամ 800 ստանամ։ Հա։ English-ի վրա ոնց ես աշխատում։ English-ի հիմա հիմնական vocabulary եմ անում, հետո մի հատ transition-ներ ու այդ standard English convention-ներն եմ անում, որովհետև ասում եմ, որ միավորները այդտեղից շատ է հանվում, դե central idea-ներն էլ տենց տիպեր բան եմ մտածում, ես ոնց եմ ավելի շատ հասկանում, ոնց է ինձ համար ավելի շուտ ընկալվում այդ տեքստերը, շատ practice-ի ընթացքում ինձ համար ստրատեգիա եմ մտածում, ոնց աշխատեմ։ Center. Հիմա in order to keep sane, you have some hours in the day, որ կարաս ինչ որ
օգտակար healthy activity անես, and that can include maybe reading The Power of Now Mhm. or the Four Agreements or Հա, listen to հա, something. for agreement-ը ես միջև վերջի, բայց մի քանի վերջին երկու հատն եմ մնացել լսել։ The last two agreements, the last two Չէ, last երկու հատ են բաները, ինչ էր, այն որ 8 հատ չէր։ yes. So did you get to the fourth agreement? Հա, Do you մի remember? վարքյան։ Չէ, բայց ոնց որ մի հատ նայեմ, force agreement։ Չէ, force agreement-ի չեմ հասել։ Այդտեղ կանգնել եմ։ Հա, բա ոնց է վերջի երկու հատը մնում։ Ես սաղ էի upload արել այնտեղ, որտեվ այդ fourth agreement-ն է, հետո մի հատ էլ chapter է, հետո մի հատ է պստիկ chapter է։ Սա մի հատ էլ նայեմ։ Հա, 10 հատ է։ Իմ մոտ սկզբում 7 հատ էր բացում։ Սկսա։ Դու քանի հատ ես լսե 5։ Հա, ստացվում է, հա։ Հա, Մեկ հələ էլ Emerson եմ արել, շատ ավելի հետաքրքիր էր։ նայես ինչ ես արել։ Emerson-ը այդ ու մեկ էլ The Power of Now։ Emerson-ը ինչ ես արել, որն ես կարդացել։ Մի անգամ էլ եմ Self-Reliance-ը կարդացել։ Կստացի կարաս սա բարերը թարգմանելով կարդաս, համել SAT։ Հա, SAT-ի համար հա շատ օգտակար էր։ Հա, հա, օգտակար կլինի։ Ու կակրոս համեկը հասկանաս սա իմ Okay. So cross-print-ի հիմնական մասը վերաբերվում է SAT-ին եւ նաեւ commit ես անում, որ օրվա մյուս ժամերը իմաստավոր ծախսես այնպես, որ կամ քեզ էներգիա է բերում, կամ իրոք հանգստանում ես, կամ որը որ կարա լինի այս content-ների միջոցով Power of Now, For Agreements, կամ ինչ-որ լավ լսելու բան, կամ կարա լինի դուրս զբոսնել, կամ սպորտով զբաղվել, կամ նենց activity-ներ which are actually healthy for you. Do you commit to do that? Հա, կփորձեմ։ Դե կփորձեմ է commit չի կարաս ասես բան I commit to do that հետո sprint-ի վերջում կարաս այդքան ասես չստացվեց. That's also okay. Բայց եթե commit ես անում կփորձեմ անեմ տենց է կարաս, բայց այդ բանը էլի որպես գործիք չի աշխատում։ Դրանց commit եմ անում SAT-ին ու մեկ էլ writing skill-երի վրա աշխատել։ Բա commit չես անում, որ օրվա մյուս ժամանակը ծախսես նենց, որ քեզ հանգստացնող, rejuvenating ու կազդուրող լինի։ Այդ Դե կարող իրական գիրք կարդալուց օրինակ ես ավելի եմ ազդվում sense ասած, եթե օրինակ հոգնում եմ մի գրքից, եթե անցնեմ օրինակ fiction կարդամ, տենց ավելի եմ հանգստանում, քան թե ուղղակի ինչ-որ ուրիշ բան անեմ։ Բայց այս այն commitment-ը լրիվ ազատ էր։ Ինքը ձևաչափ չէր պարտադրում։ Ինքը ասում էր ես commit եմ անում, որ բացի SAT պարապելուս ու writing անելու մյուս ժամանակը ծախսեմ իմաստավոր ձևով, այնպես որ առողջ եւ կազդուրիչ լինի իմ համար։ Դա կարող լինի կարդալ գիրք, կարող լինի զբաղվել սպորտով, դա կարող լինի դրսում զբոսնել, կարող լինի բան social time with friends, բայց այն տեսակ, որը որ իրոք պոզիտիվ է բերում։ Սոլովի ազատ է։ Զուտ commit անելով, որ իմաստավոր ես ծախսելու օրդ, դու ասում ես ես commit եմ անում, որ էներգիաս waste չանեմ ու հավայի բաներով չզբաղվեմ։ Ոչ թե ասեմ, որ ցենտր ես 9 ժամ գործ եմ արել այսօր, դրա համար արի մի ժամ էներգիաս waste անեմ, այլ հակառակը, քանի որ 9 ժամ գործ եմ արել այսօր, արժանի եմ ես, որ մի ճիշտ ձևով հանգստանամ կամ մի լավ բան կարդամ, որ reward-ը լինի իմ համար, համ դրական լինի, համ հանգստացնող լինի։ Ինչ կասես։
Հա, համաձայն եմ, կփորձ չեմ փորձի կանեմ։ Գա sense ասես yeah, that's my commitment, կամ that's my intention։ Կուզես տենց ասես։ Հա, That's your intention։ հա։ Well, that's strong enough. Intention is good. Բոլորը ասեցին, չէ՞ կարծես։ Եվ մի երկու բառ էլ վիդեոների մասին, ով կուզի կոմենտ անի։ Այն երկրորդ քարյակը նայել եք ով է նայ։ Joy Harjo, Լավ, տղամարդունը թե կնոջը։ կնոջը։ Նայել եմ ես, բայց ավելի շատ նման բաներ իրանք ասեին, նմանություն գտնում էլ է այդպեսի։ Դե պետք չի ստերեոտիպ անել։ Ոչ թե նրա մասին է, թե իրանց ասածները նման են, թե տարբեր, այլ դու ունես երկու տարբեր մարդ։ Մեկը իր փորձից է կիսվում, մյուսը իր փորձից է կիսվում։ Հիմա նմանությունները կլինեն, տարբերությունները կլինեն, բայց it's two different things. Two different things that are related. What do you think about poetry in general and whether it's related to writing admissions essays or not? Մինչև այդ միած sense comment անեմ, որ I understood that American poetry is quite a bit different from the way we understood Armenian poetry. Բավականին ավելի քիչ է շեշտը ռիթմի ու ռիֆմայի վրա դրած, որ վերջերը բռնի իրար հետ։ Այն կարգի, որ սկզբից կարդում ես ու ասում ես մի վարքան, բայց ինչ որ չի հնչում։ Սպասում էի, որ պիտի վերջերը նույնը լինեն, այս տողերի խիչը նույնը։ Այդտենց բան զգացել եք, թե չէ։ Հա, ես օրինակ զգացել եմ, իրանք շատ այտենց պատմությունը, ոնց որ պատմության վրա են շեշտը դնում, քան թե այդ sense ձևական կողմի։ Հա, ու որ խորանում ես, that's good. Հա, դե։ That's good. Այսինքն շեշտը նրա վրա է, թե ինչ միտք կարտահայտես, ոչ թե որ ոնց որ երգի նման գնա։ Ահա։ Բայց համ էլ ինքը արձակ չի։ Սոտիկի։ Հա։ Ինքը արձակ չի, ինքը ավելի ոնց որ պոետիկ, ավելի հակիրճ, ավելի միստիկ։ Your essay is more poetry than it's a non-fiction book. In size, it's more poetry than a non-fiction book. And also in style. Քո essay-ի մեկ երրորդը կարա լինի մաքուր poetry։ Ու մնացածը reflection analysis դրա հետ կապված ու ավելի ստրուկտուրավորված մտքեր։ Բայց այն part-ը essay, որ sense poetic ձևի է գալի, որ մուսա տեկել է, որ գրում ես, այդ poetic-ա ստացվում ինքն իրան։ Ու այս poetry ընթացքում դու նաև տիեզերական գաղափարների մասին ես խոսում, քո արժեքների մասին ես խոսում։ So I loved it the way Joy Harjo was talking about that. Ու թե ոնց կարաք իրան հետևելով ձեր creativity-ին բերեք ու արտահայտեք էսեյների մեջ։ Ինչ-որ մեկը զգացել է տենց։ So շարունակելով լսել, եթե լրիվ ուրիշ ձև եք նայ, եթե sense եք նայ այդ վիդեոները կամ չեք նայ, որ դե լավ էս մարդը բանա poetry անում, բայց ես poetry-ով չեմ զբաղված, ես essay-ով եմ զբաղված, այդ ուրիշ բան է։ Եթե տենց եք նայ, միանշանակ նորից նայեք։ Այս նոր տեսանկյունով, որ քո essay-ն էլ է poetry։ Ու այն տեսանկյունով, որ poetry նրա մասին չի, որ վերջերը բռնի իրար հետ, այլ որ իմաստավոր, սիրուն ու հակիրճ միտք փոքր տարածքում բերես ներկայացնես։
which is what your essay is going to be. Կարծում եմ վերջի բանն էր, որ ուզում եի ասել այսօրվա համար։ Կա ինչ-որ հարցեր։ Իսկ այն էսեները, որ մենք գրել ենք, այդ մյուս դասին ենք քննարկելու։ Այդ կուզեի ես անգամ, բայց չհասցրեցինք։ Միգուցե ինչ-որ բան մտածենք, post անենք, ինչ-որ offline comment-ներ անենք շաբաթվա ընթացքում, ինչ եք կարծում։ Որտեվ այդ հետագա Հայրի տենց անեն։ հա, եկեք Որտեղ deadline-ը ուր փաթա, տենց չենք հասնի, ես թվում է, բոլորը նայենք ընդհանուր։ հա, դու գտար լավ relationship AI-ի հետ, դավ։ Այսինքն հա and how բառանոց essay մասն ես խոսում։ Այդ քիչ չէ, բայց ես personal statement-ների մասն էի խոսում։ Հա, personal statement-ների մասն էի խոսում։ Հա։ Կարող չէ քեզ ուղարկենք դու feedback տաս Եկեք այս ուղարկենք, եկեք ընդհանուր ուղարկենք, հա, հա, ու feedback տանք։ Եվ կարող ենք միգուցե փորձենք մի session-ը անենք այս շաբաթ, քանի որ տենց սիտուացիա է մեր մոտ։ Ավելի live քննարկելու համար early essay-ները։ Դե իմ մոտ էլ է զբաղվածությունը բավականին full ու փորձում եմ նենց invest անեմ ժամանակս, որ impact լինի էլի։ ավելի օպտիմալ չի լինի, որ հենց գրվելով անենք, որովհետև կարող է մի քանի անգամ փոխել պետք լինի statement-ը, իսկ որ դասի ժամանակ են քննարկում շատ ոնց որ ժամանակատանում։ Տենց հա նու ձեր համար համաձայն եմ որ բավականին օպտիմալ է, բայց տենց իմ համար էլ բավականին energy consuming է ալում։ So փորձենք ինչ-որ ոսկե միջին տարբերակ գտնենք։ Մի հատ եկեք սկսենք post անելուց գրուպում։ Դու okay ես գրուպում post անել, թե private կուզեիր։ Okay։ Հա։ Դե եկեք մի հատ post անենք, տեսնենք ինչ կոմենտներ կա։ Համ ես նայեմ, համ երեխեքը կարան նայեն։ Ու ըստ դրա եթե տենց ուզենք մի հատ էլ session անենք ու խոսքով խոսենք ու իմաստավոր լինի, կարանք միգուցե փորձենք։ Վերջը։ Post-անելուց սկսենք։ Ինքան ճիշտ հասկացա, չեն 100 բառանոց էսեյների մասին է խոսքը։ Չէ, հիմա դրա մասին չէր խոսքը։ Դավիթը early Ահա, okay։ Պրիտոմ եղիշ գիտես չէ, որ դու էլ early application ունես։ Այդ անում ենք։ Հա տենց ենք պայմանավորված։ Բայց committee-դ ես էի ելնելու։ Նա ինչ։ Ես։ Բայց պետք է գրվի էլի։ Ավակ մյուս շաբաթ թողենք մի Armen essay team բան անենք։ Հա։ Բացի դրանից ուրիշ excuse չէր էլի, բայց այդ մեկը անցնում է։ Դավիթ դու բրծել ես SAT-ին։ Հա, ես սեպտեմբերին եմ, հա։ Ամառ առաջին ասեմ։ Քոնը ինչքան էր։ 1520։ Ու էլ չես հանձնելու։ Չէ։ Իսկ ինչ ես կարծում, շատ շանս ունես ավելի բարձր ստանալու։ Դե Արդեն ֆորմից դուրս ես եկել։ հիմա ֆորմից դուրս եմ եկել, ναι, երևի կանա ավելի բարձր ստանամ, բայց իմաստը դրա վրա շատ ժամանակ ծախսելու չգիտեմ։
Շատ ժամանակ ծախսելու չէ, իմաստ չկա։ Բայց եթե ժամանակ չծախսելով կամ քիչ ժամանակ ծախսելով 30% շանս ունես, որ կարաս improve անես score-դ, այդ ֆինանսական ներդրումի մեջ իմաստ կլար։ Բայց ասենք տարբերություն կա 520-ի կամ 570-ի մեջ։ Տենց նկատելի։ Իհարկե, 1520-ի ու 1570-ի մեջ Դե հենց admission officer-ի տեսանկյունից 1570-ը 6.5 անգամ ավելի լավ է 1520-ից։ Դին այս տակը ինչ է մնում։ 1570-ը այդ -30 է top score-ից։ հա 1520-ը -80 է։ So it's հա, more than twice as good. չեմ մտածում կարողանամ այդքան բարձր ստանամ, բայց ինձ թվում էր 1500-ից բարձր ինչ ունենամ արդեն ոնց որ baseline կա, ոնց որ դրանից հետո շատ կարևոր չի։ Չէ, չէ, you can impress with your SAT score. Այնտեղ հա, դե պատկերացրու որ ոնց որ ասենք 600 դրամ, կլոր 1600-ով որ դիմում ես, հետո նույնը չի։ Այդ ուրիշ ստորիա քո մասին պատմում։ Եթե դու distribution-ով նայես, թե քանի հոգի ասպասեն կարան, դեպի հասկանանք։ Ես մի անգամ նաև ոնց որ Հարվարդում 1.5%-ներ 1600-ով։ Որը որ նշանակում է, եթե դու 1600-ով լնես, այդ լավ է, չէ։ Հա, բայց ես չեմ մտածում կարողանամ քիչ ժամանակ դնելով դրան հասնեմ, դրա համար ավելի լավ է ուրիշ բաների վրա կենտրոնանալ։ Հա, նույնտեղ հավանականային process-ը կա։ Ոնց որ հենց հիմա, եթե դու վաղը թեստ հանձնես, ինչքան է հավանական, որ դու կստանաս 1550 պլյուս։ Շատ քիչ։ Ինչքան։ Դե չգիտեմ ոնց որ շատ կարևոր է ընդհանրապես թեստ հանձնելուց հենց ֆամիլին չեմ մոտիկ։ Հիմա ոնց որ սախ չորացել է։ Հա։ Իհարկե։ Ոնց բացատրեմ այս ChatGPT-ին, որ ջոգի իհարկե։ Այս սաղ մարդկանց դնում է 99% հայալի մեջ, բայց տես չեմ ուզում։ Do you have any data of how many people per test get exactly sorry. No, ինչ ասում եմ։ Okay. Մյուս կողմից իրոք 1520-ը is high enough ու դեպի writing ու essay-ներ concentrate անելով energy-դ
հիմա ավելի շատ increment կարաս ունենաս ընդհանուր value-ի մեջ։ Էներգիա ծախսել չէ։ Հա։ Մի հատ կարաս նայես, եթե գումարային տալժամ ծախսելով լավ շանս կարաս ունենաս increase անելու, maybe worth it, եթե չէ։ That's how I think about it. They're բոլորին good luck with their sprints and this coming week. Let's be in touch. Okay, thank you. Goodbye. Session. Bye. Bye. Hi, George. Bye.